Սիրելի իմ եղբայրներ եւ քույրեր, ես ուզում եմ շարունակել, նաեւ փոքր պատգամ ունեմ։ Պատգամը որպես սովորական ամեն կիրակի օրվա պատգամ, միգուցե այդպիսին չի։ Բայց այնպես էլ չի, որ դու այստեղից ոչինչ չունես սովորելու։ Զոհաբերությունն էլ կարծես թե ամեն կիրակի օրվա զոհաբերության նման չէ։ Բայց ես կարծում եմ դու եւ խորհելու, եւ մտածելու, եւ ուխտանելու, եւ որոշում կայացնելու ժամանակ ունեցար։ Այո։ Փառք Տիրոջը։ Սաղմոս 78 33 խոսքը։ Եթե ունեք, բացեք, նշեք, կարդացեք։ 33 խոսքը։ Եվ նա Աստված պակասացրեց նրանց օրերը ունայնության մեջ։ Եվ նրանց տարիները ահ ու վախով։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ես այստեղ ուզում եմ իսկապես լուրջ նորից, ասեցի, շատ բան չեմ ասելու, բայց լուրջ մտածելու, խորհելու եւ հետ նայելու, նաեւ ապագայի համար ծրագրեր մշակելու համար լուրջ առիթներ կարծում եմ կունենաք լսելու այս բանը։ Ունայնություն։ Ես փորձեցի հասկանալ այդ ունայնությունը, գոնե բնագրի լեզվով ինչ է նշանակում։ Բնագրի եբրայերեն բառի իմաստը հետևյալն է. շնչառություն կամ գոլորշի, ոչ կարևոր եւ ժամանակավոր ինչ որ բան, անհրաժեշտություն, ոչ կարևոր, կամ բազմազբաղվածություն։ Նայեցի ուրիշ մեկնություններ, նորից կարող եք, ես ամենը կարող եք, պարտադիր չի գրադարանում ունենակ այսինչ բառարանը, այնինչ բառարանը։ Եթե, հատկապես եթե լեզուների տիրապետում եք, կարող եք մասնակից լինել Քեմբրիջի բառարանին, եւ ուրիշ շատ հրաշալի բառարաններ կան։ Այնպես որ օգտագործեք այդ հրաշալի հնարավորությունը օգուտ վերցնելու համար, ոչ թե ձեր միտքը ապականելու համար, ոչ թե ձեր աչքերը պղծելու համար, ոչ թե ձեր սիրտը նենգությունով լցնելու համար, ոչ էլ ունայնություններով։ Ուրիշ բառարանների մեջ ունայնությունը, այսինքն անկանոն շտապողական վազք, վազվզոց կամ հոգսաշատություն, ունայնություն։ Լսեք, ունայնության մասին պիտի խոսեմ։ Ինչ է ունայնությունը։ Հոգսաշատություն, անկանոն շտապողական վազվզոց, ժամանակավոր բազմազբաղվածություն, որը անհրաժեշտ չի բոլորովին, այնուհետև այն ամենը, ինչ դատարկ է, ոչինչ է եւ չի ներկայացնում հավիտենական արժեք, ունայնություն։ Որպեսզի ավելի հասկանալի ասեմ, երբ որ Հիսուսն ասում էր, մարդու որդու գալու օրերը նման են լինելու Նոյի օրերին, ինչպիսին է լինելու այդ օրերը։ Մարդիկ ուտում էին, խմում էին, կին էին առնում, մարդի էին գնում, ծախում էին, առնում էին, ամեն ինչ անում էին։ Եվ եթե այդ ամենի մեջ չկա գլխավորը, եվ եթե դրանք են գլխավորին փոխարինում, դա ունայնությունն է։ Այդ օրերին, երբ որ Տերն եկավ Նոյի օրերին, Նոյը եւ առնում էր, եւ ծախում էր, այն էլ ամենամեծ առնողն ու ծախողն էր։ Այն օրերին այդպիսի մեծ տապան շինելը, ով քանի բաժին պետք է ունենար, չգիտեմ մեծ հիմնարկները այդ բաժինը ոնց են կոչում, որ ձեռք բերելու, հայթայթելու գործով ազբաղվում։
Այսօր Նոյի տապանի նման կրկնօրինակներ կամ նման օրինակներ 1-2 հատ գոնե փորձել են շինել եւ դրանք շատ մեծ ծախսեր են վերցրել։ Նոյի օրերում հաստատ երկաթգից չկար եւ վագոններ չկային։ Ոչ էլ նավերն էին գալիս։ Եվ եթե նավեր էլ կային, անապատում նավերը անկարող են ոչինչ անելու։ Նոյը եւ ծախում էր, եւ առնում էր, եւ շինում էր, եւ տնկում էր, եւ նաեւ ամուսնացնում էր, որովհետեւ բայց եթե չամուսնացրեց իր տղաների կանայք, որտեղից երկնքից է, չա՞։ Բայց զբաղված էր ամենակարևոր գործով։ Դու կարող ես եւ ամուսնանալ, եւ ծախել, եւ առնել, եւ շահել, բայց այդ ամենն անես գիտակցելով, որ դա չի կարևորը եւ դա չի գլխավորը։ Երբ որ դու այդպես անես, Աստված քեզ չի մեղադրի ծախել առնելու մեջ։ Ծախի, առ, բայց գլխավորը թող միշտ մնա գլխավոր տեղում։ Գիտեք ունայնությունը որն է։ Երբ որ մարդը փորձում է 7-րդ օրը ինչ որ բան վաստակի, ինչ որ մեկը կարող է այսօր, քանի որ չի եկել, գնացել է ակցիայով ինչ որ բան են վաճառում, դեռ պարզել է պետք այդ ակցիայով ինչ որ բան վաճառած ապրանքը ավելի շատ քո առողջությանը եւ քո ընտանիքի առողջությանը վնաս կտա, որ հարյուրապատիկ այդ ակցիայի գնին դեղ կգնես ու բժիշկներին փող կտաս ու ակցիայի հետևանքները չես կարող վերացնել։ Ունայնությունը սրանք են։ Ունայնություն, երբ որ դու գործը չես անում իր ժամանակին, դառնում է ունայնություն։ Երբ որ դու պիտի գաս եկեղեցի, բայց եկեղեցի գալը փոխում ես ինչ որ բան անելով, դու զբաղված ես ունայնությունով։ Այդ քո վաստակածը նորից կրկնում եմ, թե ինչ նպատակով կծախսես, դա դեռ պարզելա պետք։ Աստված, եթե կարդակ ամբողջ ես գլուխը, այստեղ Սաղմոս 2-ում դասա տալիս, սա Ասաֆի Սաղմոսն է, Ասաֆը շատ հրաշալի իմաստուն, աստվածահաճու, աստվածաճանաչ մի մարդ է, դասա տալիս բոլոր սերուններին և պատմում է, թե Աստված ինչ ճանապարհով բերեց իր ժողովրդին, և Աստված ինչ որ անում էր, վեմիջ ջուր բխելն է, անապատում անցկացնելն է պատմում, թշնամիներից ազատելը, չգիտեմ, մանանատ տալը, չգիտեմ, ամեն հրաշքներն է պատմում, եւ ասում է, միս անգամ միս թափեց երկնքից, ամեն ինչ արեց, բայց այս մարդիկ գլխավորը, գլխավորի տեղ չէին տնում, եւ զբաղված էին անիմաստ բաներով, ոչ կարևոր բաներով, եւ դրա համար ասում է, այսքան բան Աստված արեց, այսու ամենայնիվ էլի մեղանչեցին ու չհավատացին նրա հրաշքներին, եւ նա պակասացրեց նրանց օրերը ունայնության մեջ։ Իսկ բնագրում ուղղակի գրված է, նրանց ունայնության մատնեց, ունայնության մատնեց ունայնության, անում էին մարդիկ ինչ որ բան, արածը, ես արդեն ասեցի, եբրայերեն բնագիրը, շնչառություն կամ գոլորշի էր, ում էր պետք, ամենամեծ ազատագրումը, որ երբևէ Աստված ազատել է մարդուն փրկությունից հետո, դա հետևյալն է, այդ մասին ասում է Պետրոսը, առաջի Պետրոս 1:18, լսեք, սա Պետրոսն է, իր պարզությամբ,
Պետրոսը փիլիսոփա չէր, աստվածաբան չէր, շատ մեծ գրագիտություն չուներ, շատ մեծ աստվածաճանաչողություն ուներ։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ես գյուղում եմ ծնվել եւ գոնե մինչեւ երիտասարդությունս գյուղում եմ անցկացրել։ Գյուղում այնքան շատ, անգամ տարեր չճանաչող մարդկանց եմ ճանաչել, որոնք իմաստուն են եղել այս բարի ամենալայն իմաստով։ Արդեն 45 տարի է եւ ավելին, 50 տարվա մոտ է, որ ես Երևանում մայրաքաղաքում եմ ապրում եւ առիթ եմ ունեցել տարբեր մարդկանց հետ գործ ունենալ, շատ կրթված մարդկանց եւ անգամ շատ պաշտոնյա մարդկանց, այնքան անիմաստ կրթվածներ, իմաստությունից զուրկ կրթվածներ կհանդիպեք, չափից շատ, բոլորովին էական չի, մարդը ինչ կրթություն ունի, իհարկե կրթությունը կարևոր է, եթե կրթության հետ մարդը լինի նաև իմաստուն, սա ուղղակի գանձը, հարստություն, ամեն։ Եվ նայեք, տեսեք, Պետրոսը, այս իմաստունը մեծ կրթություն չուներ, բայց մեծ իմաստություն ուներ, ձգնորս էր ընդամենը, ձգնորս էր, ես չգիտեմ տարերը ճանաչում էր, թե չէ, գրել երբ սովորեց, որովհետև այն ժամանակ անգամ այդ մեծ գրագիտություն ունեցող Պողոսը նստացնում էր գրագրին, թելադրում էր այս գրի, վերջում էր վերցնում էր մի տող ինքներ գրում ու գրում էր, այս բարևը իմ Պողոսի ձեռքի բարևն է, այսինքն այս տողը ես գրեցի, մնացածը գրագիրը գրեց, հավանաբար նույնը արել է նաև Պետրոսը, որովհետև ավելի վարժ, ավելի արագ գրող գրագետ գրագիրներ եղել են։ Եվ հիմա նայեք, տեսեք ինչ ասում, իմացեք, իմացեք, տասնյոթից կարդամ, հետո տասնութանը, եթե հայր եք կոչում նրան, որ առանց աչառության դատաստան է անում, ամեն մեկի գործի պես, ապա, ամեն մեկի գործի պես, ապա ձեր պանդխտության ժամանակը վախով վարվեցեք կամ անցկացրեք, իմանալով, որ ոչ թե ապականացու արծաթով կամ ոսկով փրկվեցակ ձեր հայրենավանդ ունայն գործերից կամ վարմունքից, այլ Քրիստոսի պատվական արյունով, ինչպես մի ամբից և անարատ գարի։ Դու, երբ, եթե փրկվել ես, եթե նրան հայր ես կոչում, ուրեմն իմացի, ապրի այնպես, որ գիտակցես, որ դու արդեն ունայնությունից ազատվել ես, ունայնությունը քո կյանքի մեջ տեղ պիտի չունենա։ Եթե մարդը բազմազբաղ է, որ իրենց խոսքով ասած կամ շատ թևավոր դարձած, քիթ սրբելու կամ քիթ մաքրելու ժամանակ չունի, եւ գիտես, ժամանակ չունեմ եկեղեցի գալու, այստեղ մի որակում կարող է լինի, ունայն մարդ ես, տգետ ու անիմաստ, եւ կյանքդ էլ անցկացնում ես ունայնությունով, ունայնություն, քո արած գործը ամենագլխավորը չի, երբ որ դու ունես ընտրություն, գալ 6-7-րդ օրը տիրոջ առաջ երևալու, եվ դու դա չես անում, դա փոխարինում ես, սա Աստծո կամքնա, իսկ նա քո մարմնի կամքը կամ պահանջը, մտածում ես, որ ոնց կլինի, գոնե այս այսպես դինի։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, եթե ես որոշակի արտահայտություններ օգտագործում եմ, օրինակ, վերջերս նոր տարվա հետ կապված այդ խոզի բուտ, չգիտեմ, շատ հաճույքով չեմ օգտագործում, բայց դրա դեմ չունեմ ոչինչ, նրանք ովքեր ունեն, քիչ առաջ ասեցի, Աստծուն դրեք ամենա առաջի տեղը, գլխավոր տեղը, Աստծուն պատվեք, հետո թող Աստված օրհնի ձեզ ամեն ինչ էլ ունեցեք, եւ դուք կերեք, եւ աղքատներին տվեք, անուշ լինի, հալալ լինի, այստեղ խնդիր չունենք մենք,
Ոչ էլ չարաչք ունենք, որ մեկը եթե ունի, նայում ենք, ոյ, մենք չունենք ու չգիտեմ, աղվեսի նման, չգիտեմ, լորձը գնում է, չէ, խնդիրներ չի, ուղղակի հասկացեք, լավ, դիցուք, եթե դու այս կիրակի չեկար ժողովի, որպեսի այս բանն էլ քո սեղանի վրա պակաս չլինի, ում հետ ես մրցում, ուզում եմ քեզ ասեմ, միևնույնը, եթե ուզում ես համեմատես, մի գուցե քո հարևանների մեջ քո սեղանը լինի առաջինը, բայց քո սեղանը համեմատած այն ճոխ սեղաններին, միևնույնը, պրիզավոյ տեղ չի բրնի, էլ ուր ես կաշվիցը դուրս գալի, և հանուն ինչի, և ինչու, եթե ուզում եք իմանալ, թե աստվածաշնչի էդ որ կրամոլություն բարը, որ ժամանակին է վերաբերվում, թույլ տվեք առանց խղճի խայթի ասեմ, հայերի նոր տարվան վերաբերվում է որ կրամելությունը։ Առաջինը թույնում եք ձեզ, սպանում եք ձեր ստամոքսը, ուղակի ձեր, ույ, մեծ մասը շատ ուտելուց, խառը բաներ ուտելուց, փորձավ են կպնում, որին լուծ են ասում, ինչու, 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 որն է դրա անհրաժեշտությունը, ինչու այդքան գնել, երբևէ այդքան բան դուք գնել եք, երբևէ գնել եք, մայիս ամսին, մայիսի իննի կապակցությամբ, լավ, որ չեժանացնեմ մայիսի իննը հիշատակելով, Սուրբ ծննդյան օրերին այդքան առևտուր անում եք, թե նոր տարվա մնացածն եք ուտում, նոր տարվա ավելցուկը, հարության տոնին դուք այդպիսի սեղան պատրաստում եք, հարության տոնից ավելի կարևոր տոն կա քրիստոնյաների համար, հիմա եկեք ու տեսեք, որ կրամոլությամբ ենք զբաղվում նոր տարվա օրերին, ինչ է դա նշանակում, ինչով է տարբերվում դեկտեմբերի 31-ը հունվարի 1-ից, ով կարող է բացատրի, ո, ինչ որ մեկը կարող է նստած տեղից ասի, այս մարդը բութ է, չի հասկանում, դեռ պարզել է պետք, և արժի արդյոք, այդքան կաշվիցը դուրս գաս, իհարկե, ես տեղյակ եմ, որովհետև մեր տանն էլ այդպես լինում, շատ բաներ մենք թափում ենք, ուղակի, թե ինչու չգիտեմ, այն բաները, որ հնացել են, արդեն պիտի թափենք, բայց եթե դրանք մի քիչ խելամիտ լինենք և այդքան չպատրաստենք, այ փետրվարի 10-ին այնպիսի ախորժակով դրանցից շատերը կուտենք, ունայնությամբ մի լցրեք ձեր օրը, ունայնությամբ մի լցրեք ձեր կյանք, սա մեծագույն չարիք է ամեն մարդկանց համար, կյանքը լցնել ունայնությունով, բայց մեծագույն չարիք է, երբ որ բանը հասնում է ընդեղ, որ աստված է ստիպված լինում մարդկանց օրերը լցնել ունայնությունով, Իսրայելի մեջ աստված արեց, ասապն է ասում, այսքան հրաշք արեց, այսպես արեց, այսպես արեց, այսպես արեց, միևնույն այս հաստ գլուխները չհասկացան, աստված նրանց կյանքի մեջ ունայնություն, դե զբաղվեք, զբաղվեք, ունայնություն է, երբ որ մարդը ծույլ է, և շապատվա 6 օրը, որ աստված տվել է աշխատելու համար, ուշադիր լսեք, մենք միշտ ճեշտը դնում ենք 7-րդ օրվա վրա, բայց 7-րդ օրվա պղծելը գալիս է շատ հաճախ ծուլությունից, որ 6 օր պիտի ակտիվ աշխատենք, ջանասեր աշխատենք, և մեր գործերը վերջացնենք, այդպես չենք վարվում, որ վերջացնենք, 7-րդ օրվա ժամանակն ենք գողանում, այդ ունայնությունը սա է, բարեկամ, քեզ 6 օր տրված է աշխատելու համար, 6 օր աշխատի և քո բոլոր գործերը վերջացրու, թե այդպես չի գրված, 6 օր աշխատես և
բոլոր գործերդ անես։ Հավատացնում եմ քեզ, ցանկացած մեկը կարող է իր գործերը վերջացնել 6 օրում։ Յոթերորդ օրը 7 ժամ պիտի աշխատես, 8 ժամ պիտի աշխատես, ամեն օր ժամ ու կես ավել աշխատի։ Ես նպատակ ունեմ, 7-րդ օրը տիրոջնա եւ վերջ։ Տիրոջնա եւ վերջ։ Եվ այստեղ Սամոս 2-ն ասում է, Աստված երբ որ տեսավ, էլ կերպ չմնաց, էլ ժայռի ջուր բխեց, էլ ծովը ճեղքեց միջով անցկացրեց, անապատում մանանա տվեց, միս ուզեցին, միս տվեց, ինչ ուզեցին տվեց, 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 երբ տեսավ, չէ միևնույնն է, շարունակում են իրենց չարությունը ու իրենց մեղքերը, Աստված նրանց կյանքի մեջ ունայնություն տվեց։ Ես չեմ ուզում ունայնություն։ Քեզ ունայնություն պետք չի։ Կարող ես հետ նայել 16 թվականին, որքան ունայնությունների հետևից վազեցիր։ Որքան ունայնություններ վաստակեցիր։ Եվ կարող ես հիմա Աստծո խոսքի հորդորի պատճառով գոնե որոշում կայացնես։ Տեր, ես 17 թվականին ունայնություններից հեռու պիտի մնամ։ Տեր, դու էլ ինձ պահի ունայնություններից։ Հիշեք 17 թվականին ամեն օր կիրակի օրը, որ արթնանաք, եթե եկեղեցի գալը չի ձեր նպատակը, մատնված եք ունայնության։ Ամեն։ Ձեր ծրագրերը ծրագրելուց, ձեր գործերը նախաձեռնելուց, ձեր պլանները կազմելուց, եթե Աստված վերջ ես ամեն բանից, ուրեմն իմացեք ունայնությունը լինելու ձեր հնձածը։ Սողոմոնից շատ որևէ մեկին վաստակել չի հաջողվի, որովհետև Աստվածաշունչը պնդում է, որ նրանից առաջ նրա նման հարուստ մեկը չի եղել, եւ Աստվածաշունչը պնդում է, որ նրանից հետո էլ Բիլ Գեյթս անունով, Սադամ Հուսեյն անունով կամ ժամանակակից վտանգավոր մարդկանց անունները չտան, որ ըստ որոշ տեղեկությունների ամենահարուստ մարդիկ են։ Միևնույնը, նրանց ունեցածը Սողոմոնի ունեցածին չի հասնելու։ Բայց ահա այդ մարդը, այդքան ունեցող մարդը, ունայնություն ունայնությանց, ամեն բան ունայն է, այս արեգակի տակին, ոչ թե այս արեգակից վերև։ Այս արեգակի տակին նշանակում այստեղ վաստակածը։ Ես չգիտեմ, քանի որ հրեաները հատուկ կարգ չեն ունեցել հանգուցյալների հետ հարստություն դնեն, հրեաների մոտ այդ սովորությունը չի եղել։ Ես համոզված եմ, որ Սողոմոնին հուղարկավորել են այնպես, ինչպես բոլորին, առանց որևէ բանի։ Այո, հեթանոս ժողովուրդներից շատերը անգամ մի զորախումբ կենթանի արքայի հետ թաղել են։ Մի քանի տարի առաջ այդպիսի հաղորդում, այդպիսի մի, չգիտեմ, բան հայտնվեց, չինական ինչ-որ մի արքայի հետ մի մեծ զորք են կենթանի թաղել։ Ինչու՞, հետել իհարկե շատ ոսկի, հարստություն եւ այլը եւ այլը։ Միևնույն է, այդ հարստությունն էլ որ դրել են, հողի տակ է գնացել եւ ոչ թե նա հետը տարել է։ Ամեն։ Դրա համար Հիսուսն ասում էր, գործեցեք ոչ թե կորստական կերակուրի համար, այլ այն կերակուրի համար, որ մնալու է հավիտենական կյանքի մեջ, որ Աստված Հայրը տալու է ձեզ։ Լավ, ինչ որ բան հասկացեք, նորից ամեն ինչ չպրիմիտիվացնենք, ամեն ինչ չ
ցինի կացնենք, հասկանալիա որ քեզ հաց պետքը եւ Սուրբ Գիրքը սովորացնում է այն մարդը, որ իր ընտանիքի համար հոգ չի անում, նա անհավատից ավելի վատն, ավելի գեշտն է։ Եվ եթե քո երեխաները սոված են ու հոգ չես անում, ջանասեր չես, աշխատանք չես փնտրել, պարկած քո բազմոցին մտածում ես, թե ով պետք է աշխատանքի առաջարկություն անի, գնա առաջի պատահած աշխատանքն արա, ես համոզված եմ, եթե աշխատանք չգտնես, գնա Սանիտեքս, այնտեղ փողոցավլողնի Ռուբիկ եղբայրին չվիրավորես։ Եթե դու դա վիրավորանք ես համարում, որ քո երեխան սոված լինի եւ դու չգնաս փողոց ավլելու, ուրեմն դու լավ մարդ չես։ Ամեն։ Ամեն։ Հասկացեք, որ մենք պիտի վաստակենք այն, որ մեր երեխաներին կարողանանք պահել, մեր արժանապատիվ գոյությունը կարողանանք պահել, բայց դա երբեք չի նշանակում կամ չի ենթադրում, որ Աստծո ժամանակի հաշվին պիտի անենք։ Ամեն։ Ունայնությունով չլսնեք ձեր կյանքը։ Ահա պատգամս։ Չգիտեմ, լավ պատգամ էր, վատ պատգամ էր։ Ունայնությունով չլսնեք ձեր ժամանակը։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, եթե կարողանանք սթափ դատել, Սուրբ Գիրքն ասում է, որ գողը գալիս է, որ գողանա, սպանի և կորցնի։ Սատանան է գողը։ Ինչը գողանա, ինչը սպանի։ Ո՞ւմ է Սատանան սպանի։ Լավ, ինչու կա քեզ սպանի։ Ժամանակդ կսպանի և դու մեռաս։ Այն տապանաքարերի վրա կարդացել եք, 1000 այսինչ մի հատ գիծ, 1000 այնինչ և վերջ։ Թե այդ մի հատ գիծ ինչ է նշանակում։ Գիտի Աստված և գիտի Սատանան։ Եվ գիտի ամեն մարդ։ Մարդը կարող է ապրի շատ կարճ տարիներ և բովանդակալից ապրի, և 10 երկարակյաց նրա ապրած կյանքի բովանդակության մի մասը չկարողանան ունենալ։ Ինչ նշանակություն ունի։ Լցրեք ձեր կյանքը բովանդակությամբ, ձեր օրերը լցրեք նպատակով։ Սատանան, գողը, գիտի ինչ գողանա։ Այս աշխարհի բոլոր գողերը գիտեն, թե ինչ գողանան։ Չգիտեմ, մի 2-3 տարի առաջ էր, մենք մի ամիտ մտածում ենք ինչ ունենք, որ ով պետք է մտնի մեր տուն։ Բանից պարզվում է, մարդիկ հաշվարկ են անում, և մտան մեր տուն, ու պատկերացրեք, բոլորը ինչ որ արժեքավոր կար մեր տանը տարան։ Տարան, գողացան։ Թե որտեղից գիտեին, որը որտեղ է դրված։ Հիմնականում ոսկեղեն, ուրիշ բան չկար։ Ոսկեղեն։ Մատանիներ, փառք ասում ենք, շատ ենք, այն ժամանակ բոլորս միասին էինք ապրում, հարցների, չգիտեմ, դե քիչ-քիչ, 5-6 քիչը, որ գումարում ես, դառնում է մի շատ։ Այո, բավականի շատ էր ստացվել, երբ որ մենք նստեցինք ու տեսանք, որ չէ, այսքան այստեղից, սա սրանն էր, սա սրա տատի նվերն էր, սա 10-րդ դասարանն ավարտելու նվերն էր, սա սրա համասարանն ավարտելու տատի նվերն էր, սա մայրիկի նվերն էր, հետո հասկացանք, որ չէ, բավա, դա մեր համար արժեք չի եղել, որ մենք դրան մեծ արժեք տանք, ինչ է, հիմա ինչ վերջը, տարան, ինչու եմ սա ասում, մեր տանը այնտեղ պահարաններ կար, գազոջախ կար, չէին ֆայմել էր գազոջախը տանեին, իրանք իրանց գործի մեջ հմուտ էին եղել, այն մի փոքր մատանին, մի գուցե 2-3 հատ գազոջախի գին արժեր, ինչու գազոջախը շալակեին։ Սատանան գիտես քո ինչն է գողանում, ժամանակը, ժամանակը կյանքը, ժամանակը կյանքը, տարին կյանքը, մարդն ապրեց այսքան տարի, ժամանակը կյանքը, գողը գողանում ամենաթանկը, որովհետև նրանք իրանց գործի մեջ
շատ հմուտ է։ Սատանան իր գործի մեջ շատ հմուտ է։ Ժամանակդ գողացավ եւ դու չկաս։ Ապրել ես այսքան տարի, շատ բարի, մեռնեմ օրերիդ։ Ինչ ես արել։ Ինչ ես արել։ Թույլ չտաք, որ 17 թվականին Սատանան ձեր ժամանակը գողանա եւ ձեր կյանքի մեջ ունայնություններ լինեն, որ դուք դառնաք այդ ունայնությունների ծառան, այդ ունայնությունների գերին։ Ամեն։ Եթե Սատանան հաջողվի քեզանից գողանա քո աշտամունքը, ուրեմն քեզանից գողացավ քո Աստծուն։ Աստված մեզ ստեղծել է իրան պաշտելու, երկրպագելու համար։ Աստված հոգի է, մենք շատ մեջ ենք բերում, եւ Աստված ուզում է, որ իրեն երկրպագողները երկրպագեն հոգով եւ ճշմարտությունով։ Օ, հոգիով եւ ճշմարտությունով, այսինքն ոչ մարմնով եւ ոչ մարմնի իրավիճակով։ Այսօր տրամադրություն չունեմ։ Ինձ մի ասեք, ձերքդ բարձրացրա։ Չհամարձակվես։ Չենք համարձակվում։ Հոգով եւ ճշմարտությունով։ Այսօր ես բոլորովին ես պահին, թե կուզես ես պահին ես էստեղտի կանգնած չլինեի։ Եվ վերջացնելուց հետո ես պետքա շտապեմ տուն։ Մարմնի իրավիճակը լավ չի, բայց հոգով եւ ճշմարտությունով ես այստեղ եւ նա այնտեղ պիտի երկրպագենք Տիրոջը։ Հոգով եւ ճշմարտությունով, հոգով եւ ճշմարտությունով։ Եթե քեզանից Սատանան գողացավ պաշտամունքդ, նորից կրկնեմ, ուրեմն քեզանից գողացավ քո Աստծուն։ Ես ծնվել եմ նրան պաշտելու համար, երկրպագելու համար եւ նրան ծառայելու համար։ Սա հանձնարարեց, պատվիրեց Հիսուսը։ Քո Տեր Աստծուն միայն երկրպագի եւ միայն նրան ծառայի։ Ես եկել եմ, որ քեզ հետ միասին երկրպագեմ նրան եւ առաջարկություն ունեմ 17 թվականին, բոլորիդ առաջարկում եմ, առանց բացառության միասին ծառայենք նրան։ Այս եկեղեցին քո կարիքն ունի։ Տաղանդը չթողես, որ գողանա Սատանան։ Այդ ո՞նց են երկում, դու գնաս կանգնես նրանց կողմ։ Տեր իմ Աստված, այս մարդիկ իրանց կարեցածի չափով, իրանց ամբողջ նվիրումն են տնում։ Եթե իմանաք, տասնյակ, ինչու տասնյակ, հարյուրավոր ժամեր իրենց բաղաձայն ձայնը մշակում են, որ ընդունելի լինի, գոնե, որ քո քննադատությանը մի փոքր դիմանա, բայց դա նրանց ամբողջն է, ինչ որ ունեն։ Դուք հիմա լավ եք զգում, թե վատ։ Միացեք, կարիք ունեք, որ նոր մարդիկ ավելանան։ Միացեք, քննադատելը շատ հանգիստ։ Այս եկեղեցում մի շատ լավ քարոզչի կարիք ունենք, շատ լավ։ Ես որ ասում եմ շատ լավ, նկատի ունեմ և առաջի շարքը նստող բոլորին և այստեղ այս պահին կանգնած անձին նկատի ունենալով հանդերձ։ Այսինքն, և այս շարքից լավ, և ինձանից լավ քարոզչի։ Եվ եթե դուք կարծում եք, որ նստածների մեջ չկա այդ մարդը, դուք չարաչար սխալվում եք։ Կա, ուղղակի նա չի ուզում այդպիսի պաներով լցնի իր կյանքը, ամբողջությամբ նվիրվի, բա հեռուստացույցը, բա աշխատանքը, բա կարիերան, բա չգիտեմ անունը, բա ընկերությունը, ո Տեր իմ Աստված, լցրեք ձեր կյանքը նպատակով, մի թույլ տվեք, որ ունայնություն կա ձեր կյանքի մեջ։ Եթե չես ծառայում, ուրեմն իմացի, կյանքդ ունայնությամբ անցնում։ Դու կարող ես, բայց չես անում։ Իհարկե փիլիսոփայություն կա չծառայողների մոտ, կամ ծառայությունից գնացողները փիլիսոփայություն ունեն։ Եվ գիտեք փիլիսոփայությունից մեկը,
Հիմա ինձ երբեմն գալիս են ու կշտամբում են ասում են Ռուբիկ եղբայր դու օրինակներ ես պատմում, հանկարծ այնտեղ իր բարեկամներից մեկը կլինի ու կասի, որ ես ինչ արեցի, գլխի կընկնի, որ իրանց է վերաբերվում։ Ես չգիտեմ, այն մարդը, որի անունը հիմա պիտի տա, անունը չեմ տա իհարկե, բարեկամներից կան, չկան, մեկը, որ ժամանակին ակտիվ ծառայող էր։ Եվ հիմա ծառայության մեջ չի։ Եվ զրուցի ժամանակ այսպիսի փաստ արկա բերում։ Ախպեր, այդ որ ասում են ծառայի, ծառայի, բայ այսքան երեխ են, չասեմ երեխեքի թիվը, կիմանաք արդեն ովը։ Բայ հիմա այսքան երեխեքը ով պիտի պահի։ Ուզում եմ գիտենաք բոլորդ։ Ես 5 երեխա ունեմ, 10 թոր, առաջում իմ ընտանիքը 21 հոգի է։ Տերն ավելացնի օրդնի։ Մեկ սոված չէ։ Հա, Ռուբիկ եղբայր, բայ իհարկե, իհարկե։ Լավ, այդ ժպիտը թողենք։ Ես ծառայել եմ որպես հովիվ արդեն 40 տարի։ Գիշերը ցերեկ եմ դարձրել, աշխատել եմ, որ ընտանիքը հաց ունենա։ Ցերեկը ծառայել եմ, ցերեկն աշխատել եմ, գիշերն եմ ծառայել։ Եվ փառք Աստծո, չեք մեռել, ոչ էլ ես եմ մեռել։ Ես հիմա բավականի ուժեղ եմ ֆիզիկապես, որովհետև շատ եմ չարչարվել։ Հասկանում եք։ Կարծում եք, որ դու տիրոջը ծառայեք, Տերը թողելու է դուք սոված մնաք։ Սուրբ գրքում գրված է, որ արդարը անգամ իր անասունի հոգը պիտի հոգը։ Օ Տեր իմ Աստված։ Սուրբ գիրքը նաև ասում է, չէ՞ որ Աստված պատվիրեց կալի մեջ աշխատող Եզի, դունչը չկապես։ Հետո Պողոսն էլ ասում է, միթե Աստված նկատի ունի Եզերին, չէ՞ որ Աստված մարդկանց համար ասում։ Եթե արդար մարդը իր անասունի հոգը գիտի, բա արդարն Աստված իր ծառայողին կթողի սոված մնա։ Դե եթե ուզում եք անհավատի պես ապրեք, ապրեք։ Գոնե մեկը կանգնած վկայումը, ամենադժվար տարիներին ապրել ենք ու սովից չենք մեռել։ Դու էլ չես մեռնի։ Ես կոչ եմ անում, 17 թվականը թող մոբիլիզացիայի տարի լինի։ Հավաքագրվեք տիրոջը ծառայելու թիմի մեջ։ Առաջում այսօր դեռ Աստված կամեցել է, որ ես գլխավորեմ այդ բանակը։ Մոտեցեք ինձ, մոտեցեք ինձ, ես կասեմ, թե որքան շատ ծառայող ունենք, ծառայողի կարիք ունենք։ Առաջում դեռ 700 ծառայողի կարիք ունենք։ Այս տարվա հաշվետվություններով ես հաշվեցի, մոտավորապես 200 ծառայող ունենք։ Իհարկե, այդ 200-ի մեջ չեն մտնում երկշախումբի բոլոր թիմը, միգուցե բոլորը իրար հետ հավաքենք, գումարենք 300 լրանը, կարգ ու կանոնի բոլոր ծառայողներ և մնացած, միգուցե 300, բայց առաջում դեռ եկող տարվա համար 700 աշխատողի կարիք ունենք, 700 ծառայողի տիրոջ։ Մեծ, մեծ, մեծ աշխատավարձ, վարձ, խոստանում եմ։ Եթե հանկարծ ես վերջի ես նախադասությունը չասեի, ես հուսով եմ վաղ իմ գրասենյակի առաջ մեծ հերթ էր լինելու։ Այնպես ինչպես բոլոր նոր բացվող աշխատատեղերի առաջ ես ծանոթ եմ քիչ, թե քանի հոգի է հերթ գրում։ Այն լավ հիմնարկներում գնացեք, տեսեք քանի հոգի արդեն ինչ են ասում, ռեզյումե են ասում, արդեն թողել են այնտեղ։ Լավ է կարի, դեմ չեմ դրան, իհարկե աշխատանք է պետք, բայց ես առաջարկում եմ ամենակարևոր աշխատանքը տիեզերքի։ Կարող ես հեգնել, միամիտ մարդ ինձ էլ միամիտի տեղ դրել։ Չէ, ես միամիտ մարդ չեմ, քեզ էլ միամիտի տեղ չեմ դրել։ Ես շատ լուրջ եմ խոսում և վկա Աստված, որ ես շատ լուրջ եմ խոսում։ Իմ աշխատանքը, իմ ծառայությունը ես գնահատում եմ, ամենակարևոր ծառայության մեջ եմ ես տիրոջն եմ ծառայում։
չթողեք ձեր կյանքի մեջ 2017 թվականին ունայնությունը շարունակվի, կանգնացրեք։ Եթե կարող ես ծառայել, չես ծառայում, եթե ծառայես, ունայնությունը կկանգնի։ Եթե կարող ես օգնել, զոհաբերել, չես անում, եթե անես, ունայնությունը կկանգնի։ Իմաստ կստանա։ Լավ, հաշվեցիր, ես էլ ծալեցիր ու դրեցիր, լավ, հաշվեցիր, այսքանն էլ բանկի հաշվի վրա ավելացրեցիր, հետո, չես հասկանում, 950-ը ունեմ, մնաց 10-ը, որ դառնա 1 միլիոն ռուբիկ եղբայր, դոլար իհարկե, իհարկե դու չես կարող հասնես, դու այդքան իհարկե չեմ կարող հասկանալ քոպես, բայց որ կարող եմ ասել, որ արածդ ունայնությունը հաստատ կարող եմ ասել։ Հասկանում եք։ Դեռ ես չեմ անցնում այնտեղ, որտեղ Տերը կարող է թույլ տալ ունայնություն մեր կյանքում։ Կարդացեք Հռոմացիս առաջի երկրորդ գլուխները։ Քանի որ մարդիկ Աստծուն ճանաչելով Աստծո պես չփառավորեցին, Աստված ոչ միայն ունայնություն թույլ տվեց, այլ նրանց անարգ բաների մատնեց։ Մտածեք, ես ուզում եմ իսկապես 17 թվականը լինի օգտագործված հնարավորությունների տարի, ոչ թե չօգտագործված հնարավորությունների տարի։ Դուք տեսաք, շատ կարճ, իհարկե, եթե եկեղեցու ամբողջ գործնեությունը ցուցադրեին, 365 օր էր պետք։ Գիտեք, իսկապես օգնություններ եղել են կարիքավորներին, անօգնականներին, այո, գրված էր այնտեղ Երևանից սկսած, չգիտեմ Մարտունի, չգիտեմ Մարտունուցենկոն, Վարդենիս, Լենինական կամ Գյումրի, չգիտեմ, եւ ուրիշ շատ տեղեր։ Բայց քիչ էր մեր սահման հնարավորությունները, կարողացանք անել այնքան, որքան կարողացանք անել։ Այ եթե դու ել քո մեծ հնարավորություններով միանայիր, ոյ, իսկապես մենք կարող ենք ինչ-որ բան անել։ Հանկարծ Աստծո առաջ կանգնելուց չասես, ինձ ոչ մեկը չհրավիրեց, որ ես ծառայեմ։ Ես քեզ տիրոջ առաջ հրավիրում եմ ծառայելու։ Այս եկեղեցին բոլորի համար ծառայություն ունի։ Ես խոստանում եմ։ Համեցեք, ես եմ հրավիրում, չեմ ասում։ Նրանք, ովքեր ուզենան ինձ տեսնեն, ոչ ոք չի կարող իրանց ճանապարհը կտրի։ Եվ եթե հանկարծ մեկը ձեր ճանապարհը կտրի, ինձ տեղյակ պահեք։ Փառք Աստծո, իմ դռան մոտ ոչ ոք չի կանգնում, ով ուզում, երբ ուզում, գալիս է ինձ տեսնում։ Իսկ եթե հանկարծ ծառայելու առաջարկով կան, չթողեք, որ ունայնությամբ անցնի ձեր ժամանակը։ 93-րդ Սաղմոսի 12-րդ խոսքը, սա արդեն Մովսեսի աղոթքն է, Մովսեսի Սաղմոսը։ Մովսեսն աղոթում էր, սովորեցրում ես, որ այնպես համարենք մեր օրերը, որ իմաստուն սիրտ ունենանք։ Քանի դեռ մահվան ռյալ վտանգը չի մոտենում քեզ, քո տանը, դու շատ բաներ չես կարողանում գնահատել այնպես, ինչպես որ այստեղ գրված է։ Երբ որ առողջություն տա, ուժեղ ցնցվում։ Իմ հետ եղել է դա 1999 թվականին, ես շատ եմ պատմել։ Ես համարյա մեկ սուտկա, համարյա 20 ժամ Աստծո հետ տալու առնելու մեջ էի։ Ես գիտեի, որ կարող եմ մեռնել, բայց չէի ուզում։ Ասում էի, Տեր, այն ժամանակ Էմանուելը նոր էր հիմնադրվել։ Տեր, բայց Էմանուելը ինչ լինի։ Կարծես թե մի հատ ուրիշ Ռուբիկ Աստծո համար գտնելը մեծ դժվարություն էր։ Պահ, ինչպիսի մեծություն։ Այն ժամանակ մեր փոքր տղան 4 տարեկան էր։ Ասում էի, բայց որբուք ինչ պիտի լինի։ Երբ որ եկան վերակենդանացում, ինձ այն բանի վրա, սալյակի վրա բերեցին դրան մոտ, որ իրանց տեսնեմ ու նորից տանեմ պարկասնեն, երբ որ մեր 4 տարեկան տղան տեսա, որ ես սիրուն սալյակի վրա եմ նստել, շատ ուրախացավ, վերջապես պապան սալյակ ունի,
Եվ մտավ ներս դրան արանքով, բռնեց ու սկսեց ինձ վերակենդանացման բաժանմունքում պտտվել։ Ինքը ուրախանում էր, ես լացում էի, ասում է, ես մեռնում եմ, ես երեխան անգամ չի հասկանում, որ իր հայրը մեռնում է։ Մինչև ասեցի, Տեր, թող լինի քո կամքը։ Մարդը շուտ չի հանձնվում։ Հենց այդ ժամանակվանից, երբ որ ասեցի, Տեր, թող լինի քո կամքը, ես պատրաստ եմ նաև գալու, հենց այդ ժամանակվանից Աստված որոշեց, ասավ, ապրի, վերջ։ Ժամանակը Աստծո տված ամենամեծ օրհնությունն է։ Դրա համար տարեվերջին եւ տարեսկզբին մենք լուրջ ուզում ենք ձեզ հորդորել, խնդրել, համոզել, թույլ չտաք, որ Սատանան գողանա ձեր ժամանակը։ Ժամանակը Աստծո օրհնությունն է։ Չթողես, որ գողանա։ Ամեն։ Եթե 6-որից 1-ը գողացավ, 7-րդ օրն արդեն իր դիրքերը կզիջի։ Թույլ չտաս, որ կողանա։ Ժամանակն իշխանություն ունի։ Շատ լուրջ իշխանություն ունի ժամանակը։ 18-րդ դարից մեկը կա։ Միտի ծաղացեք, ուղակի մտածեք։ Ես 19-րդ դարից եմ։ 22-րդ դարում կհանդիպենք։ Որտեղ։ Մտածեք։ Այ Ռուբիկ եղբայր, ես ուր ես այսքան խորանում։ Մնանք սաղեր, ծանծաղ, ունայ, չեմ ուզում։ Դուք ձեր թանկ ժամանակն եք վատնել, որ գաք էստեղ։ Ոչ թե նրա համար, որ հեքիաթ լսեք, այլ որ Աստվածային իմաստությանը հաղորդակցվեք։ Մաթեոսի ավետարան 22-րդ գլխից 37-38 համարներում Հիսուս, երբ որ մոտեցավ քաղաքին, կանգնեց, նայեց ու լաց եղավ ու ասավ, «Քանի որ դու չիմացար կամ չհասկացար քո այցելության ժամանակը, քո տունը ավերակ կմնա»։ Սա ունայնություն է։ Սա ունայնություն էր։ Փրկիչն եկել էր։ Վարդապետները նրան չընդունեցին, մերժեցին ու խաչեցին։ Դա ունայնություն էր։ Հիսուսն ասում էր, սա է դատաստանը, որ լույսն եկավ աշխարհ, մարդիկ խավարն ավելի սիրեցին։ Էլա լույս չկա, չկա, հասկացանք, բայց որ լույսը կա, դու խավարում ես նստած, սա արդեն դատաստանը, սա արդեն ունայնությունը։ Գիտեք, երբեմն ես ցուրտ տներ եմ մտնում, և մտածում եմ, միգուցե վերջը, մտածում եմ, որ այս մարդը միգուցե կկարողանար էլ իր տունը տակացներ, բայց գիտեք, մի ունայնություն կա։ Մարդիկ փող ավելի շատ են գերադասում, քան մարդիկ մտածում են, դե ամառը ոնց որ թե գազին այսքան փող չենք տալիս, ձմեռը ինչու տանք, մի ամիսա, երկու ամիսա դիմանանք էլի, ուր դիմանաս, ինչու ես կյանքդ ունայնությունով լցնում։ Մեղք են երեխեքը, շատ բան եմ խառնում, հալելույա, փառք Տիրոջը, վերջացնեմ, իմ սիրելի քույրերի եղբայրներ, նրանք, ովքեր չգիտեն ժամանակի արժեքը, նրանք իմաստուն չեն, մարդն իմաստուն է, թե անխելք, հենց այդ ժամանակա երևում, ինչպես են գնահատում ժամանակը։ Տաստված, որ այս տարի մեզ համար ժամանակը գնահատելու և ինչպես Սուրբ գիրքն է սովորացնում, ժամանակը գնելու տարի լինի։ Ամեն, ամեն։ Հավատացնում եմ ձեզ, մեր ունեցածն արդեն հերիքա, որ Աստծուց անսահման ու հավիտենական շնորհակալ լինենք։ Փրկվածներ, Աստված փրկությունից հետո ավելի մեծ բան չունի մարդուն տալու, որովհետև ամենամեծ բանը փրկությունն է, որ Աստված տալիս է մարդուն։ Չկա ավելի թանկ բան, թե կա բերեքին ցույց տվեք, միգուցե քաջատեղյակ չեմ։ Ամենամեծ հարստությունը, ամենամեծ
ամենաթանկ բանը, որ Աստված տալիս է մարդուն, դա այն է, որ Աստված փրկում է մարդուն։ Եվ այդ փրկությունն այնքան թանկ էր, եւ այնքան անհնարին որևէ մարդու համար, որ կարողանար ձեռք բերեր, որ Աստված շնորհքով փրկեց, ծրիաբար։ Եվ դրա փոխարեն Աստված տվեց իր ամենաթանկը, իր որդուն, Հիսուսին։ Փրկությունից մեծ գանձ չկա, որ Աստված որևէ մեկին տա։ Այն փրկությունը, որ ես ունեմ, իր փողերով այս երկրի ամենամեծ հարուստը չի կարող գնել։ Աշխարհի ամենամեծ հարուստը իր փողերով այդ փրկությունը չի կարող գնել։ Դրա համար Թումանյանն այդ գիտենալով գրում էր. «Տիեզերքի Տերն եմ ես»։ Ամենահարուստ մարդկանցից մեկն է։ Ուզում եմ դու էլ գիտակցես, փրկված ես։ Հիմա պարզելա պետք, ով այս երկրի ամենահարուստ մարդը։ Հալելույա։